Հազարը մարոլը թեև ցածր կալորիականություն ունի, սակայն շատ հարուստ է վիտամիններով և հանքանյութերով։ Այն կարգավորում է մարսողությունը, իջեցնում է խոլեստերինի մակարդակը, պաշտպանում է սրտանոթային համակարգը, ապահովում է հանգիստ քուն և նպաստում է օրգանիզմի դետոքսիկացմանը։ Ահա նրա հիմնական օգտակար հատկությունները։ Սրտի և անոթների առողջություն։ Հարուստ է վիտամին C-ով և կալիումով, որոնք ամրացնում են զարկերակները, կարգավորում արյան ճնշումը, կանխարգելում սրտային հիվանդությունները։ Հաջորդը՝ մարսողության բարելավում։ Բջջանյութի բարձր պարունակության շնորհիվ հազարը նպաստում է աղիների աշխատանքին, պայքարում է փորկապության դեմ։ Հաջորդը՝ նյարդային համակարգի հանգստացում։ Հազարը պարունակում է նյութեր, որոնք օժտված են թույլ հանգստացնող և քնաբեր հատկությամբ, օգնելով պայքարել անքնության և սթրեսի դեմ։ Աչքերի առողջություն։ Տերևները հարուստ են վիտամին A-ով, կարոտինով և հակաօքսիդանտներով, որոնք պաշտպանում են տեսողությունը, բարելավում աչքի առողջությունը։ Եվ իհարկե, քաշի վերահսկում։ Այն ունի շատ ցածր կալորիականություն, բայց արագ հագեցվածության զգացում է տալիս, ինչը շատ օգտակար է նիհարելու գործընթացում։ Եվ վերջում արյան մաքրում։ Հազարի հյութը պարունակում է մեծ քանակությամբ երկաթ և մագնեզիում, որոնք խթանում են էրիտրոցիտների՝ արյան կարմիր գնդիկների առաջացմանը։ Ավելի շատ կարոտին ստանալու համար խորհուրդ է տրվում ուտել նաև հազարի մուգ կանաչ արտաքին տերևները, որոնցում վիտամինների պաշարը առավելագույնն է։ Մեկնաբանություններում նշեք, արդյոք սիրում եք հազար, թե ոչ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին հաջորդ տեսանյութերը բաց չթողնելու համար։